շատ բարդ հարց եք տալիս, դեռ որ ես առողջապահության նախարարությունում եմ աշխատում, իրոք այս խնդիրը կար եւ այդպես մի դեպք հիշեցի, երբ որ մենք փոքրիկ քննարկում էինք անում իմ բաժնի պետերի հետ եւ մի հատ մարդ մտավ տարօրինակ հարց տվեց, շատ տարօրինակ ասեց, հիմա դուք ասեք, ես իմ մամային սպանեմ, թե գնամ, ասենք խոտ հավաքեմ, պայմանական էլի, ինչ որ գյուղատնտեսության հետ կապված աշխատանք, ես դե բոլորս ստապվեցիք եւ պարզվեց, այո, որ խնդիրը հենց դրանում է եւ իր մայրը ունի խնամքի խնդիր եւ ինքը մենակ է եւ ինքը չգիտի, այսինքն խնամի իր մորը, թե գնա ապրուստը վաստակի, որտեղ ապրուստից էլ նաև կախված է իր մոր, այսինքն բնական կարիքների հոգալը, բայց այստեղ խնդիրը այդքան ֆինանսական չի էլի, այսինքն եթե մենք գանք առողջապահության դաշտ, առողջապահությունը էլի հարկատուները կարող են դրա համար վճարել, այսինքն չգիտեմ, օրինակ, ասենք 1000 դրամ ավել լինի, բայց այստեղ խնդիրը ենթակառուցվածքների մեջ է եւ դաշտը արդեն սոցիալական ոլորտում է, որովհետեւ խնամքը դա բժշկական օգնություն չի։ Այստեղ պետք է շատ լուրջ ենթակառուցվածքներ լինեն, ինստիտուտներ, մասնագետներ, խնամքի տներ, բուժքույրեր, ովքեր, այսինքն համապատասխան գիտելիքներ եւ հմտություններ կունենան։ Այստեղ դրա համար, որ ես հիմա ասեմ, գիտեք, այլ մենք Այդ էլ է նախատեսել։ Մենք անք գումարը նախատեսենք, բայց մարդիկ ծառայությունը չստանան, ենթակառուցվածքների եւ մասնագետների։ Այո, սա առաջացնի մարդկանց դժգոհությունը, ու այլ ավելի վատ դժգոհություն, ոնց փողն էլ կա, բայց միգուցե այդտեղ պետք է այդ գերատեսչությունների միջև լինի ինչ-որ համատեղ ռազմավարություն, ասենք կոնկրետ նշված միջոցառումներով, որ օրինակ ասենք 5 տարի հետո մենք կարիքների գնահատում ունենք, ասենք այսքան մարդու կարիք տարեկան դրա համար որպեսզի ապահովենք այսքան բուժքույր է պետք, այսքան խնամքի տուն է պետք, նոր արդեն այսքան ռեսուրս է պետք, բերեք, ասենք այդ հիմնադրամի այս միջոցներից ուղղենք խնամքին։ Հա, խնդիրը ավելի լուրջ է այստեղ, էլի, քան սուտ ֆինանսական։ Իսկ ստոմատոլոգիական ծառայությունները հայտնի է, որ տարեցները ունեն այդ խնդիրը, որ հատվածով երբ բազային բաները կփակի ապահովագրությունը։ Կարծում եմ ավելի վատ քան հիմա հաստատ չի լինի, որովհետև այո, այսօր էլի բավականին որոշակի ծավալով ծածկույթ նախատեսված է, հա, ասենք պրոթեզների բանի Տամի հեռացում առնվազն դա կպահպանվի, բայց կարծում եմ հնարավոր կլինի նաև ընդլայնել։ Ես շատ չեմ ուզում մարդկանց խոստումներ տալ, որովհետև սա օրենքի նախագիծ է, այսինքն ինքը դեռ ընթերցումներ պետք է անցնի, քննարկումներ պետք է անցնի եւ միգուցե ինչ-որ մի բան ավելանա, միգուցե ինչ-որ մի բան պակասի, սա նորմալ քաղաքակիրթ գործընթաց է, բայց այն ինչը որ մինիմումը կպահպանվի, դա որևէ կասկած չունեմ։ Եվ մի հստակեցնող հարց վերջինը կենսաթոշակառուն, որ աշխատում է, այսինքն կան մարդիկ, որ 65-ից հետո մինչև 90, ես ասացի, որ մատնանադարանում մենք ունենք Հրավարդին Հակոբյան, որ 97 տարեկանում աշխատում է, արդյոք իրենք պիտի մասնակցեն աշխատունակ մարդկանց հետ վճարելու իրենց տարեկից չաշխատողների համար թե կարգավորումը ինչպեսին է։ Շատ լավ հարց եք տալիս։ Ես այդ հարցի պատասխանը անկեղծ չունեմ եւ առաջի անգամ այտենց լսեցի, որ իրոք շատ կարեւոր հարցադրում է։ Միգուցե այո, պետք է նախատեսել բացառություն, որտեղ համոզված եմ նման մարդիկ այդքան էլ շատ չեն։ Չնայած կան, օրինակ մեր կենտրոնում, որտեղ ես նաև աշխատում եմ, մոտ աշխատողների 1/3-ը իրենք կենսաթոշակի տարիքի են։ Միգուցե կարելի է իրանց համար նախատեսել ինչ-որ ավելի սահմանափակ մասնակցություն, հա։ Կամ մարտոնյալ ինչ-որ բան։ Մասնակցությունը նաև սոցիալական համերաշխությունից բացի նաև այդտեղ երկրորդ սկզբունքն էլ կա, արդարության սկզբունք կա, այսինքն ինձ թվում է այդ մարդիկ էլ կուզենան թեկուզ սիմվոլիկ, բայց մասնակցություն ունենալ, սա լավ հետաքրքիր հարց է, պետք է ավելի Ես որ շատ եմ առնչվում, գիտեմ այդ մարդկանց կան եւ մտածողությամբ երիտասարդ են, բայց այնուամենայնիվ իրենք էլ պետք է հնարավորություն ունենան։ Դե յուրե, եթե այսինքն առանձին կարգավորում չնախատեսվի, այո, պետք է մասնակցեն։ Եթե առանձին բան, այսինքն տարիքային շեմը դրված չէ, այլև դրված է աշխատելու հանգամանքը։ Եկամուտ ունենալու հանգամանքն է դրված այս բանին, այո։ Հրաշալի, եթե ավելացնելու բան ունեք, կարևոր մի բան, որ շրջանցեցինք։ Միայն կարող եմ ասել, որ ինքը իրոք շատ սպասված եւ պահանջված բարեփոխում է, որի արդյունքները մարդիկ միանգամից կզգան իրենց վրա, հատկապես այդ շուրջ 600,000 մարդ, ով այսօր մեծ հաշվով զրկված է բազմաթիվ ծառայություններ անվճար ստանալու իրավունքից եւ ուղղակի կասեմ, որ պետք է դրական տրամադրվել եւ չֆիքսվել այդ պարտադիր բառի վրա, որտեղ մարդիկ պարտադիր լսում են, արդեն կամ իրանց մոտ անտագոնիզմ չեմ ուզում պարտադիր, չի, թողեք պարտադիր առողջ չեմ ուզում լինեմ։ Այո, բայց երբ որ ներ կդրվի, բոլորն է կհամոզվեն, կան կարևոր բարեփոխումներ սա։
Շնորհակալ եմ շատ, երկարակեցությանը միտված մի բան է, այս առումով երկրաշնչառության հետ համընկնում է, որովհետև մենք խրախուսում ենք երկար եւ առողջ կյանքը, սա հենց դրան է, որտեղ զարգացած երկրները, երբ որ մենք օրինակ ենք բերում, ավելի շատ առողջապահական զարգացած համակարգեր ունեն, բացի այն, որ մարդկանց վարքը, մշակույթը հետևել առողջությանը, մենք մի քիչ անփույթ ենք դեռ։ Այո, մի բան մոռացանք ասենք, որ ապահովագրության շրջանակներում նաև նախատեսված է լինելու կանխարգելիչ բուժզննում մարդկանց համար, ինչ որ առումով էլի կարող ենք ասել պարտադիր, բայց այդ պարտադիր բուժզնումը հնարավորություն է տալիս կամ կանխարգելել հիվանդությունները, կամ ախտորոշել վաղ փուլում։ Իսկ վաղ փուլում ախտորոշումը դա հաջողակ բուժման գրավականն է, իսկ հաջողակ բուժումը նպաստում է երկարակեցությանը, այսինքն ապահովագրության դերը նաև այստեղ նույնպես մեծ է լինելու, որ մենք պայմաններ ստեղծենք մարդիկ ավելի երկար ապրեն։ Եվ որակով, սա էլ է կարևոր, մենք ֆիքսվում ենք երկարակեցության վրա, բայց մոռանալով կյանքի որակը, իսկ եթե դու հիվանդությունը շուտ ես հայտնաբերել, շուտ բուժել ես, դրանից որակն էլ է փոխվում մարդը, մարդը մաքսիմալ լիարժեք կյանքով է ապրում անկախ իր տարիքից, եւ սա էլ մեծ էլի դրական ներդրում կլինի։ Այո, պարտադիր բառը մի քիչ մարդկանց հավանաբար լարվածություն է որոշակի առաջացնում, բայց ուզում եմ շատ հակիրճ բացատրեմ ինչու համար է սա անհրաժեշտ, նախ ասեմ, որ այս բարեփոխումը Հայաստանում քննարկվել է մոտավորապես առնվազն 2 տասնամյակ եւ շատ ուրախալի է, որ մենք այսօր հասել ենք այնպիսի մի սահմանի, որ կարող ենք վերջապես այդ ապահովագրությունը ներդնել եւ մարդիկ զգան դրա օգուտները։ Իսկ օգուտները հետեւյալն են, տեսեք, ընդհանուր առմամբ սկզբունքը այսպիսինն է, երբ որ մենք խոսում ենք առողջապահության մասին, որը կառուցված է մարդու շուրջ, որևէ քաղաքացի չպետք է չստանա իրեն անհրաժեշտ բուժումը, որևէ քաղաքացի սեփական գրպանից ծառայությունների մատուցման վայրում չպետք է վճարի այդ բուժման համար, եւ այդ բուժումը ինքը պետք է ստանա հնարավորինս իր համար մոտիկ վայրում։ Այսինքն մենք ապահովագրությամբ լուծում ենք բժշկական օգնության հասանելիության հարցը Հայաստանի Հանրապետության ամբողջ բնակչության համար, պաշտպանելով մարդկանց առողջության հետ կապված ծախսերից։ Այսինքն, երբ որ մարդը արդեն օրինակով ասենք գնացել է հիվանդանոց, իրան ասում է, գիտեք ինչ, այ դուք չեք մտնում այսօրվա ծածկույթի մեջ, իսկ այդպիսի մարդիկ այսօր մոտ 1.5 միլիոն են եւ պետք է վճարեք բուժօգնության համար կամ մենք չենք կարող ձեզ տվյալ բուժօգնությունը տրամադրել։ Երևի ամենապատկերավորը վարչապետն է բնութագրել, այսինքն ավելի պարզ ասած, իր բառերով ոչ ոք չպետք է հիվանդանոցի դռների առաջ մնա։ Հիմնական ապահովագրության ներդրման նպատակը սա է, այսինքն այդ 1.5 միլիոն մարդկանց, որոնց մեջ մտնում են նաև թոշակառուները, այսինքն կենսաթոշակառուները, ապահովել ծածկույթով, որ մարդիկ ստանան այն օգնությունը, որը իրենց պետք է։ Հիմա շատ ենք մենք առնչվում ու պատկերն այնպիսին է, որ թոշակառուները երբեմն վախենում են բժշկի գնալ, հստակ իմանալով, որ ունեն այս կամ այն խնդիրը, գումարի բացակայության պատճառով կամ էլ հնարավոր ծախսերի չափի երևակայելուց այլևս ցանկությունն էլ կորում է բժշկի գնալ։ Արդյոք ապահովագրության հարցը կլուծի այդ խնդիրը իրենց համար։ Շատ լավ հարց եք տալիս։ Ցավոք սրտի, այո, այդ խնդիրը մենք ունենք եւ ունենք տևական ժամանակ, որտեւ այն խմբերը, որոնց որ հասնում է պետության կողմից երաշխավորված բուժօգնություն, իրենք սահմանափակ են եւ թոշակառուները, որոնց թիվը բավականին մեծ է, եթե չեմ սխալվում, շուրջ 600,000 մարդու մասին է խոսք գնում, ցավոք սրտի, եթե չունեն հաշմանդամություն, ցավոք սրտի, եթե չունեն սոցիալական կարգավիճակ 28 բալ եւ ավել անապահովության միավոր։ Տեսակ բարեբախտաբար չունեն, բայց ցավոք սրտի չեն ստանա։ Չունեն, այո, որովհետեւ իրենք զրկված են, այսպես ասենք, անվճար բժշկական օգնություն ստանալուց եւ դա պատճառ է, որ մարդիկ խուսափեն։ Այսինքն մարդիկ կարող են դիմել իրենց առողջության առաջնային պահպանման օղակ ու պայմանական պոլիկլինիկա, ինչ որ ծավալով ստանան բուժօգնություն, բայց հետագայում եթե անհրաժեշտ լինի օրինակ հոսպիտալացում կամ վիրաբուժական միջամտություն, եւ եթե դա շտաբի անհետաձգելի դեպք չի, այո, եւ եթե մարդն էլ չունի գումար, ծնողներ, երեխաներն էլ հնարավորություն չունեն օրինակ օգնելու պայմանական կամ բարեկամները, այո, առաջանում է, այսպես ասենք, անելանելի վիճակ,